Հունիսի 27-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը նշանակել է Սյունիքի մարզպետի տեղակալներ։ Արմենպրեսի փոխանցմամբ վարչապետի որոշումներով Գոր Թադևոսյանն ու Նարեկ Բաբայանը նշանակվել են Սյունիքի մարզպետի տեղակալներ։ Այս տեսարանն ի սկզբանե վկայում էր այն մասին, որ այսօր հանրային լսումը չի կայանա։ Այդպես էլ եղավ։ Արարատ ցեմենտ փակբաշնետիրական ընկերության կողմից ներկայացված Կապան քաղաքում նախատեսվող թիվ 2 ցեմենտի աղացման արտադրամասի կառուցման աշխատանքային նախագծի շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման հայտի վերաբերյալ հանրային քննարկումների 3-րդ փուլը չի կայացել։ Հենց այդ մտադրությամբ էին համայնքապետարանի նիստերի դահլիճի մուտքը փակել մի խումբ կապանցիներ։ Հանգիստ թողեք մեր հողերը, մենք ենք տերը մեր երկրի, անօրինական գործունեությամբ զբաղվող ցեմենտի գործարան մեզ պետք չի, Արարատ ցեմենտ հրացիր Կապանից։ Այս և նմանատիպ վանկարկումներով նրանք իրենց դժգոհությունն էին հայտնում ընկերության Կապանում ծրագրած գործունեության նկատմամբ։ Այս մարդիկ սկսել են իրենց արտադրությունը, շինարարությունը իրականացնել այն փուլում, երբ դեռևս շրջակա միջավայրի վրա ազդեցության դրական փորձագիտական եզրակացություն չեն ունեցել։ Սկսել են ինքնական շինարարություն անել։ Համայնքի ղեկավարը նրանց վարչական պատասխանատվության է ենթարկել, և մեր ունեցած տվյալներով այս մարդիկ դրանից հետո են շարունակել շինարարություն անել։ Այսինքն դեռևս շինարարության թույլտվություն չունեն, բայց այս մարդիկ արդեն չեն հարգում տեղացիներին, նրանք արդեն իսկ որոշել են, որ օրենքի ուրեմն ձևականությունը պահելով իրենք կգնան կհասնեն նրան, որ կստանան դրական եզրակացություն, կստանան շինարարության թույլտվություն և կունենան արտադրամաս։ Դա չի լինելու։ Ես կարծում եմ, ստեղ հարցը իրավական դաշտում գտնվելով հանդերձ նաև բարոյական դաշտում է։ Եվ այդ առումով մենք մեզ բոլորս իրավունք ենք վերապահում խափանելու այս հանրային լսումը հենց այդ նույն բարոյական դաշտում։ Այս մարդկանց հետ մենք քննարկելու որևէ բան չունենք։ Ընկերության իրավաբան Ալիկ Ալեքսանյանը, սակայն, լիահույս էր, որ քննարկումն այնուամենայնիվ կկայանա։ Մենք ունեցել ենք 2 փուլ արդեն, նախնական գնահատման հայտի քննարկում ենք իրականացրել, բոյկոտ որպես այդպիսին չի եղել։ Ընդհակառակը եղել է հասարակական շատ բուռն ակտիվություն, բայց այս կլոր սեղանի շուրջ, այսինքն օրենքի շրջանակներում տեղի ունեցել հանրային քննարկում։ Մենք նրա համար ենք այսօր ստեղ, մեր մասնագիտական կազմով, որպեսզի հասարակությանը, հանրությանը հուզող յուրաքանչյուր հարցի տրվի սպառիչ պատասխան։ Եթե հանրությունը ունի մտահոգություններ, որ չի փառատվում, երկրորդ փուլում եղել է փորձագետը բնապահպանության նախարարության, հաջորդ փուլում ևս լինելու է փորձագետը, և հանրային քննարկման իմաստը հենց դրանում է կայանում։ Մեր հանրային քննարկումը նախատեսված է 15:00-ին։ Ինչու՞ պետք է չկայանա։ Նախաձեռնող կողմը ստեղ է, քննարկումների պատասխանատուն համայնքապետարանը ստեղ է, հանրության ներկայացուցիչներ կան, չեմ կարծում, որ որևէ բան կա խանգարող, առավել ևս զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ ևս։ Երբ լրացավ հայտարարված ժամը 15:00, Կապան համայնքի ղեկավարի տեղակալ Արգամ Գրիգորյանը փորձեց սկսել քննարկումը։ Նույնիսկ հավաքվածներին կոչ արեց նստել սեղանի շուրջ և իրենց անհանգստացնող բոլոր հարցերով դիմել ընկերության ներկայացուցիչներին։ Հանրության բոլոր շերտերի կարծիքը շատ կարևոր է, և ես շատ ուրախ եմ, որ շատ նախանձախնդիր եք այդ հարցում, բայց դա ամենևին չի նշանակում, որ պետք է խանգարել հանրային լսումը։ Ես կարծում եմ, հանրության մեջ կան տարբեր շերտեր, տարբեր քանակության մարդիկ, և միանշանակ սեփականաշնորհ այդ գաղափարը, որ դուք ներկայացնում եք ամբողջ կարծիք, հանրության կարծիքը, ես միանշանակ չեմ կարող դրան կողմ լինել։ Ամեն դեպքում դուք ունեք հնարավորություն շատ ազատ ինքնահարտարայտվելու, հարցադրումներ կատարելու, հանրային քննարկումը կոչված է հենց դրան, որ դուք այստեղ կարողանաք ձեր հարցերով, այսպես ասած, խեղդեք այն մարդկանց, որոնց դուք չեք հավատում։ Ձեզ տրված այդ հնարավորությունը, նստեք, խնդրեմ, տվեք ձեր հարցերը, տվեք ձեր հիմնավորումները և փաստարկումները այն խնդրի վերաբերյալ, ինչի հետ կապված դուք այստեղ եք։ Ցուցարարներն անհաղորդ մնալով փոխադարձ երկխոսության առաջարկին ներս մտան նիստերի դահլիճ և բոյկոտեցին մեկնարկը։ Շուրջ 1 ժամ տևած տարբեր խոսակցություններից հետո համայնքի ղեկավարի տեղակալը հայտարարեց. Ձեր առաջարկը փոխանցվել է տնօրինության, ու տնօրինում այդ աշխատանքները, իրենք կոնկրետ այսօր չեն կարող ներկայացնել, աշխի հրապարակային վիճակում չէ, կարան ներգնան մտնեն նկարային, և հարմար չեն գտել, մի խոսքով, բայց ես ձեր առաջարկը ընդունելու եմ, խնդրում եմ առանց մեծ ողջունների էլ բարգավաճել։ Հիմա մենք հանրային քննարկումը դադարեցնելու ենք, այսօր հանրային քննարկումը համարվել չկայացած, և կա առաջարկ, եթե այս խնդրի հետ կապված ունեն խնդիրներ, դեռ նույն տնօրինությունը
խնդրել է, որ դուք ներկայացնեք ձեր առաջարկները, հիմնավորված կամ չհիմնավորված, չգիտեմ, զգայական կամ ոչ զգայական, դա արդեն ձեր որոշումն է։ Ես ուզում եմ մի բան արձանագրել, որ 7 աշխատանքային օր առաջ, այսինքն մոտ 10 օր առաջ ծանոթությունները, հրապարակումները եղել են զանգվածային համապատասխան լրատվամիջոցներով, տեղադրվել են նաև համայնքապետարանի կայքերում համապատասխան հաշվետվությունը, բայց ցավոք այս 10 օրերի ընթացքում մենք որևէ կապանցուց կամ մտահոգ այլ քաղաքացուց որևէ հարցադրում, որևէ մտահոգություն, որևէ առաջարկություն չեն ստացել։ Ես այդ Դուք անդրադարձաք ագրեսիվ շինարարության։ Այո։ Ես համենայն դեպս ես չհասկացա ինչը սկսվել է, թե չէ, որ պատասխան էի, բայց հիմա հարկ եմ համարում պատասխանը։ Մենք բոլորս պետք է դիտակցենք մի բան, որ այդ աշխատանքներ կոչվածը տարբերակենք երկու խմբի, այսինքն աշխատանքներ, որոնք պահանջում են շուտ ընդունելություն, եւ աշխատանքներ, որոնք չեն պահանջում։ Այսինքն ես եթե սեփականության իրավունքով ինձ պատկանող տարածքում եմ, ես այնտեղ տեղափոխում եմ սեփականության իրավունքով ինձ պատկանող սարքավորումը, դուք դա համարում եք օրենքի խախտում։ Խոսքը դրա մասին չի։ Խոսքը նրա մասին է, որ դուք դեռ չգիտեք, դուք ստանալու եք դրական եզրակացություն, թե որ։ Այո։ Ամենը ձեզ տանում է շինարարության դրդություն, թե որ, բայց դուք արդեն ծախս եք անում եւ ուզում եք համայնքի փաստը առաջ կանգնեցնել, որ արդեն արտադրամասը կա գույություն։ Բոլորովին չեմ կարծում, որ համայնքը փաստը առաջ է կանգնելու, դա մեր ռիսկերն է։ Միայն ու միայն մեր ռիսկը։ Բայց մենք մի ուրիշ բան ունենք, որը մեկը չմտահոգվի դրա համար։ Մենք մի ուրիշ բան ունենք, համոզված, որ դուք շարունակ եք եկել շինարարության։ Ուզում եմ ասել հետևյալը։ Շին հենց թե դուս շին հրապարը այցելելու համար։ Ինչի՞ միջև մա չեք փորձել, օրինակ ի՞նչն է ձեզ խանգարը, որ դուք դիմեիք Արարատ ցեմենտի եւ Արարատ արդյոք դիմել եք եւ Արարատ ցեմենտը Արարատ ցեմենտը իհարկես հաշվի առել է։ Էդգար, Էդգար Միվարյան, Միվարյան։ Էդգար Միվարյան, Պետություն Բանգրիկյան, մի բան եմ ասում, որ խոսակցություն չարունակա, չափ եք ստացել։ Ես ոչինչ չունեմ, ես ոչինչ չունեմ։ Միվարյան, դուք ասացիք խոսքի մեջ բազմիցս եւ բոլորս գիտենք, որ այդպես է, որ այստեղ ոչ համայնքն է որոշելու, ոչ մենք ենք որոշելու, ոչ էլ չգիտեմ երրորդ անձ։ Այս ընթացակարգում դրական կամ բացական եզրակացություն տալու է Հայաստանի Հանրապետության կառավարության հիաստանին։ Հիմա միայն հասկանանք, այս կառավարությունը չենք վստահում, մենք գտնական Ալեքսանդր Միրոպ դրամասը կկառուցվի, վստահ եղեք, կապացի նաև կառավարության դեմ է գողոքի։ Ինչու է դրանում էս շատ լավ հեռախոսով։ Վերջին օրերին հայ եկեղեցու մի շարք սպասավորներ հանդես են եկել նախաձեռնությամբ, կազմակերպելով բողոքի ցույցեր, հրապարակումներ, համացանցում, հարցազրույցներ, որոնցում մտահոգություն են հայտնում հայ առաքելական եկեղեցու առաքելությանն առնչվող մի շարք խնդիրների վերաբերյալ։ Նոր Հայաստան, նոր հայրապետ, այսպես է կոչվում շարժումը, որը պահանջում է նորին սուրբոցություն Տեր-Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հրաժարականը հայրապետական գահից, ինչպես նաև կաթողիկոսական նորընտրությունների անցկացում նոր Հայաստանում։ ՎՀԱՊ-ար հայրապետի դեմ սկիզբ առած գործողությունների վերաբերյալ այսօր իր տեսակետն արտահայտեց Կապանի Սուրբ Մեսրոպ Մաշտոցի եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանա Հեբոյանը։ Մտահոգված ենք այս հարցի շուրջ այն պարագայում, որ տեսնում ենք բնականաբար մեր եկեղեցու զավակների նախանձախնդրությունը, գովելի այդ նախանձախնդրությունը, սակայն այստեղ կա մի շատ կարևոր խնդիր, այն է, որ շարժումը ինքնին իր մեջ ներառում է մի տեսակ թշնամություն, ատելություն եւ ագրեսիա, որը ընդունելի չէ մեզ համար, որովհետեւ սերն է միաբանողը։ Ինչպես գիտեք, Աստծո առանց Աստծո կամքի անգամ Տերևը ծառից ցած չի ընկնում, եւ Աստվածային նախախնամությամբ, եթե ՎՀԱՊ-ար հայրապետը բազմում է այսօր մեր Սուրբ Հայրապետի Գրիգոր Լուսավորչի Սուրբ Աթոռին, այդտեղ կա նաեւ Աստծո կամքն ու նախախնամությունը, եւ մենք չէ, որ պետք է դատապարտենք ինչ որ բանի համար, ինչ որ մի առաքելության, ինչ որ մի խնդրի համար
Աստված ընտրել է վեհապար հայրապետին, որը մարդկային բանականությունից եւ մտքից վեր է։ Եվ մեզ չէ տրված այդ պարտավորվածությունը դատելու համար, ով է արժանի եւ ով է անարժան, որովհետեւ մեզանից յուրաքանչյուրը մեղավոր մարդ է եւ մենք էլ ունենք մեր սխալները եւ սխալական ենք, սակայն սա գրավական չի, որ պետք է դատապարտենք եւ ուստի աստծո ունենք պատգամ մեզ տրված սիրելու միմյանց եւ բոլոր խնդիրները բնականաբար լուծելու սիրո մտնոլորտում եւ սիրո արտահայտության մեջ։ Թող Աստված օգնական եւ պահապան լինի մեզ բոլորիս այս փորձությունը հաղթահարելու համար։ Ուստի կոչ եմ անում մեր բոլոր հավատավոր զավակներին միանալու եւ աղոթելու մեր երկրի, մեր եկեղեցու խաղաղության եւ անսասանության համար, որպեսզի մենք կարողանանք միասնաբար հաղթահարել այս փորձությունը։